Սպենդարյանի ալմաստից խնջույքի երգով երաժիշտները գեղեցիկ ֆլեշմոբ են անցկացնում։ Մեծ կոմպոզիտորի հենց Շիրիմի հարևանությամբ նրա հանճարեղ ստեղծագործությունը վերածվում է երաժշտական խրախճանքի։ Սպենդարյանական տարին ըստ էության մեկնարկում է նրա հիշատակի միջոցառմամբ, պահպանելով հավատարիմ բարեկամի Թամանյանի ավանդույթը, որն ինքն էր խնամում ընկերոջ Շիրիմի ծաղիկները, երաժշտարվեստի այսօրվա մեծերը մասնակցում են վարդատունկին։ Ասում են, որ Թամանյանը ինքն էր հոգում իր ընկերոջ Շիրիմին վարդերի մշակմանը։ Ինքը անձամբ էր մշակում այդ վարդերը և հոգեր տանում, որ միշտ դրանք դալար մնան։ Այսօր որոշեցինք ժամանակի մտավորականության, մեր հասարակության միջոցով վերականգնել այդ ազնվագույն ավանդույթը։ Երևանյան օպերայի այս հատվածը իրավամբ սպենդիարյանական տարածք է։ Մայեստրո Մանսուրյանը փաստում է, իր հզոր տաղանդի ուժով նա գավառական Երևանին պարգևեց երաժշտական ինտելեկտի հմայքը։ Իրավ, որ եզակի շքեղություն էր այդ օրերի գավառական Երևանում իր հայտնվելը, իր հսկայական հղկվածությամբ, ինտելեկտով, իմացությամբ և իր մտերմների այնպիսի շրջանակով, որոնց ներկայությունը, ամեն մեկի անունը այսօր մեզ հպարտություն է պատճառում։ Սպենդարյանական տարվա ծրագիրը հագեցած է հոբելյանական համերգներով, հրատարակչական նախագծերով և ցուցահանդեսներով։ Այդուհանդերձ Հասմիկ Պապյանի գնահատմամբ Սպենդարյանը բավարար արժևորված չէ և հոբելյանն առիթ է նրան արժանին մատուցելու։ Հուսով եմ, որ հիմա 150-ամյակը կարժևորվի և մենք կկարողանանք հետայաց ուղղել մեր սխալը։ Ինչպես դա անում ենք մյուս մեծերի հանդեպ, ինչպես Տետերյանի 90-ամյակը գրեթե չհիշատակվեց, Էդգար Հովանիսյանի և մյուս մեծերի, մենք պիտի դա կարողանանք ավելի և ավելի ուշադրություն սեբերել նրանց վրա։ Իր հզոր երաժշտությամբ Սպենդարյանը դարձավ ազգային սիմֆոնիզմի հիմնադիրը և փոխեց հայ երաժշտարվեստի դիմագիծը։ Երբ ասում ենք սիմֆոնիկ արվեստի ազգային դարձնողը Սպենդիարյանն է, սա միայն արվեստին չի վերաբերում և սա միայն մասնագիտական խնդիր չէ, սա ընդհանուր մշակութային կողմնորոշման խնդիր է, որը փոխում է կենցաղը անգամ, փոխում է առօրյան, փոխում է մեր աշխարհընկալումը։ 150-ամյակի միջոցառումները կանցկացվեն ամբողջ տարվա ընթացքում՝ Երևանում, Մոսկվայում, Լոնդոնում և Ղրիմում, հոբելյանին հաղորդելով նաև միջազգային հնչեղություն։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։